Բնականաբար քանի դեռ ազգային ժողովը չի տվել իր համաձայնությունը, իսկ ազգային ժողովը այս պահին դեռևս տված էլ չի կարող լինել, որովհետև դեռ այդ հարցը չի քննարկվել, ազատությունից զրկելու միջնորդությունը դեռ գիտեք չի քննարկվել, բնականաբար մինչ այդ ազգային անվտանգության ծառայությունը կամ որևէ այլ ուժային կառույց Գագիկ Ծառուկյանին ազատությունից զրկելու իրավունք հնարավորություն չուներ եւ չունի, եթե իհարկե այն փոքրիկ վերապահման փորին չեն կարողանում, որ եթե այդ պահին պատգամավորը հանցագործություն չի կատարում, հա, որտեղ այդ հնարավորությունը կա։ Հիմա իմ տեղեկությամբ իր ելույթից հետո դուք նկատեցիք, որ պարոն Ծառուկյանը հարցերին էլ չպատասխանեց, հրաժարվեց լսել հարցերը եւ դուրս եկավ դահլիճից։ Իմ տեղեկությամբ ինքը մոտեցել է ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին եւ ասել, որ ուզում է գնա ազգային անվտանգության ծառայություն, ըստ երևույթին իրենց 3 սկսված զրույցը շարունակելու։ Մի վարկյան, հիմա շատ լավ, ինչու են եկել, ինչու չեն եկել, այդ հարցը հնարավորություն կունենաք ուղղել ազգային անվտանգության ծառայության ղեկավարությանը, վստահեմ առիթ կլինի, իր հետ եւս կհանդիպեք, կարող եմ ասել միայն այն, ինչը գիտեմ եւ ինչը ըստ էության արեցի։ Գուցե ունեցել են ինչ որ օպերատիվ տվյալներ, գուցե մտածել են, որ պետք է վերահսկել, որպեսի որևէ ապօրինություն չլինի, չգիտեմ, գուցե ինչ-որ տվյալներ ունեցել, հա, բայց փաստը նրանում է, որ պարոն Ծառուկյանը եւ դուք ինքներդ տեսել եք, ինքն իր կամքով դուրս է եկել դահլիճից եւ ինքն է մոտեցել եւ ցանկություն հայտնել գնալու այնտեղ։ Ամբողջ ժողովուրդը իր համակիրները շարունակելու են պայքարը, մյուս կողմից էլ խոսեցին դատախազին անվստահություն հայտնելու մասին, ինչպես կարձականքեք դրան եւ արդյոք հետագայում խնդիրներ չեք տեսնում այս առումով, զարգացումների առումով, հակառակ հաշվի առնելով, որ երկրում համավարակ է վերջում։ Լավ, պայքարը շարունակելը պիտի հասկանանք ինչ պայքարի մասն է խոսքը։ Մենք գիտենք, որ որևէ անձի, եթե եկեք այդ բանը չանենք, էլի դեռ չքվեարկություն չավարտված, որևէ կանխավորկածով չառաջնորդվենք, բայց եթե լինի ազգային ժողովի համաձայնություն եւ Գագիկ Ծառուկյանը ի վերջո զրկվի ազատությունից, պիտի լինի դատական գործընթաց, այնպես չէ, եւ ինչպես ցանկացած այլ դատական գործընթացի պարագայում եւ Գագիկ Ծառուկյանը եւ որևէ այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ նրա կողմնակիցները հնարավորություն ունեն շարունակել պայքարել տվյալ անձի ազատության համար, այնպես ինչպես դա թույլատրում է օրենսդրությունը։ Դրանք եւ փաստաբաններն են, եւ չգիտեմ, գուցե աջակիցներ կամ համախոհների խումբ, ովքեր հավատացած են, որ անմեղություն կա այդ տվյալ անձի եւ անհրաժեշտ են գտնում ինչ-որ պաստառներ։ Հայաստանը փառք Աստծո ազատ եւ ժողովրդավարական երկիր է, եւ այստեղ այդ ազատությունը չեն կարող սահմանափակվել, անշուշտ կա համավարակի կորոնավիրուսի համաճարակի գործոնը եւ այս արտակարգ դրությունը, համավարակի բռնկման պայմանված արտակարգ դրությունը որոշակի շտկումներ է մցնելու բոլոր քաղաքացիների վարկում, այդ թվում եւ հիմա իմ եւ ձեր ձեզնից յուրաքանչյուրի վարկում եւ ազատություններում որոշակի սահմանափակումներ մցրել է։ Մենք չենք կարող սա անտեսել եւ ինչ ենք մենք հիմա բոլորս դիմակ կրում եւ պետք է նաեւ այդ իրողությունները հաշվի առնենք, բայց քաղաքական իրավական այսպես սահմանափակում, որ չգիտեմ, դուք հարցեցիք պիտի պայքարել, աստծո սիրում։ Գիտեք, այդ հարցը դատախազին էլ տվեցին, ես լիահույս եմ, որ դուք հետևում եք ամբողջ հարցու պատասխանը եւ դատախազի պարզաբանումներին։ Ուրեմն քրեական գործերը հարուցվում են փաստի արդիվ, ձեր հարցը թերևս ուղված է իրավապահներին, ինչքանով են նրանց հայտնի տեղեկություններ այլ ընտրակերտիկների մասին, որոնցում ներգրավված են կամ որոնք առնչվում են այլ քաղաքական ուժերին։ Մի վարկեն ավարտեմ։ Ինչպես դատախազը ասեց, ես ուզում եմ կրկնեմ, որովհետև ձևակերպումը իսկապես ճշգրիտ էր, ինչպես դատախազը ասեց, քրական գործ կարող է հարուցվել նմանատիպ որևէ փաստի արդիվ, անկախ նրանից դա որ քաղաքական ուժին է վերաբերվում։ Դուք եթե ակնարկում եք, ենթադրում եմ, գուցե սխալվում եմ, հանրապետական կուսակցությունը, վաղը մյուսօր որևէ այդպիսի բան կարող վերաբերվի, որևէ այլ քաղաքական, սենց ասեմ,
իմքալինել կվերաբերվի այդպիսի դեպք, կլինի համապատասխան քննություն նաև որևէ իմքայլականի նկատմամբ։ Ես ճիշտ եմ հիշում, իմքայլը դաշինքը հայտարարում էր, որ երկդաշինքը հայտարարում էր, որ ընտրությունների արդյունքները ձևավորվել են կեղծիքների եւ ոնց որ միշտ լավ չեք հիշում։ Ես 18 թվականում երկդաշինքը ես կարծում եմ, որ պիտի ավելի ընդեղ ամեն բառը կարևոր է, մի քիչ պետք է հայտարարությունն այլ երկդաշինքի։ Մենք ընդունել ենք, որ տեղ գտել են, այո, այդպիսի բաներ։ Խնդրեմ, իսկապես ժողովուրդ, աստծո սիրուն, դուք խոսում եք։ Դուք ես ավարտեմ։ Խնդրեմ ինձ մի ընդհատեք։ Նայեք, դուք խոսում եք ազգային ժողովի նախագահի հետ, ով իր պաշտոնի բերումով ինչ որ բաներ կարող է իմանալ եւ ինչ որ բաներ կարող է չիմանալ։ Ձեր հարցի հասցեատերը իրավապահ համակարգի ներկայացուցիչներն են, կլինի ոստիկանություն, դատախազություն, քննչական կոմիտե, չգիտեմ, ազգային անվտանգության ծառայություն, ես չգիտեմ իրենց ինչ է հայտնի որևէ այլ դրվագով, որտեղ ներգրաված է որևէ այլ քաղաքական ուժ, չգիտեմ, այլ ընտրակերտիկ։ Բայց դրան իրականացնեն գուցե հայտնի լինի, խնդիրն այն է, որ խոզարկություն իրականացեցի սկսեցի Ծառուկյանի մոտ, իսկ Սավել Ալեքսանյանը ստացավ։ Նայեք, Ծառուկյանի մոտ, որովհետև գնացել են ձեզախրասվեց, է ժողովուրդ ջան, դետալները կարևոր են, ուշադիր չեք։ Վերմիշյանի գործով այլ անձի մոտ խոզարկություն են արել եւ քթել են թղթեր, որոնք վերաբերում են Ծառուկյանին։ Հիմա Վերմիշյանի մոտ կլինեն թղթեր, որոնք կվերաբերվեն ինձ, կգային իմ հետ։ Այնուամենայնիվ հաստատվի, որ ասում է, որ միջազգային կառույցներին եւ գործընկերներին գործընթացի մասին իրենք դիտեր հայտարարում են, որ քաղաքական բնույթունի եւ ենթադեկ այս ամենը տեղեկացնում են։ Միջազգային գործընկերների իշխանության հետ կապ հաստատողներ եղել են, մտահոգություն հնչեցող։ Այս հարցով։ Այո, այս հարցով։ Ես որևէ այդպիսի տեղեկություն չունեմ այս պահին։ Անշուշտ, նաև չեմ ուզում ամբողջովին հերքել, որ հարցը այնպիսին է, որ կարող է հետաքրքրել տարբեր միջազգային գործընկերների, այո, որովհետև խոսքը մի մարդու մասին է, ով ընդդիմադիր կուսակցության ղեկավար եւ ընդդիմադիր ֆրակցիայի ղեկավար։ Ես մեծ հույս ունեմ, որ քիչ առաջ դուք իմ ելույթներ լսեցիք, ես խոսում էի քաղաքական իրավական գործընթացների տարանջատման անհրաժեշտության վերաբերյալ եւ ասում էի, որ այո, ընդունում եմ, որ այնպիսի մարդու վերաբերում, որ կարող է այնպիսի հնչեղություն լինել, բայց իրավական է զուտ գործընթացը։ Եվ ահա նույն հանգամանքների բերումով հարցը կարող է հետաքրքրել նաև միջազգային գործընկերների։ Եվ եթե մեր որևէ միջազգային գործընկեր հետաքրքրված լինի, հարց կուղի մեզ, կարծում եմ, եւ մենք կպատասխանենք։ Ես տեղեկություն անկեղծորեն չունեմ։ 2015 թվականի իրադարձությունների հետ ասում եք ընդհանրություն եւ այս պահին իշխանության արդյոք ձեռնտու է, որպեսզի Գագիկ Ծառուկյանը չլինի քաղաքական։ Ուրեմն բացարձակ ընդհանրություն չկա։ Եթե դուք 15-ի կարծում եմ, որ դուք ակնարկում եք այն իրադարձությունների մասին, երբ որ պարոն Ծառուկյանը հանդես եկավ ընդդիմադիր ելույթով, այն ժամանակ դեր ունեցավ ՀՀԿ-ի համապատասխան ղեկավար Մարմնի նիստը, բամփել եւ այլ, չէ, շանտաժով, հետո ժողովուրդ ջան, բացարձակ ընդհանրություն չկա։ Ուրեմն այնինչ որ եղել է այն ժամանակ, եղել է իմ ընկալմամբ ուղղակի շանտաժ, որ հարգելի Ծառուկյան, մենք ունենք այսինչ կոմպրոմանտները, եթե դու չունենաս այնպիսի մեզ հաճելի քաղաքական վարք, մենք կդիմենք այդ կոմպրոմանտներին, հա, եւ սա շանտաժի լեզու է։ Այս վարքագիծը ես խնդրեցի չընդհատել ինձ։ Ուրեմն այս վարքագիծը մեր համար կտրականապես ընդունելի չի։ Ճիշտ հակառակը, դուք տեսաք, որ անկախ նրանից որևէ ընդդիմադիր ուժ մեզ հաճելի հայտարարություն է անում, տհաճ հայտարարություն, եթե կա քաղաքական գործընթաց, այդ գործընթացը պետք է իր հունով ընթանա։ Միգուցե ճիշտ հակառակը, քաղաքական հաշվարկները, եթե ընդունենք, որ այդ շանտաժը նորմալ է, իսկ մենք չենք համարում դա նորմալ։ Միգուցե քաղաքական հաշվարկները ցույց են տալիս, ցույց տային, որ ուցե պետք է բանակցել Ծառուկյանի հետ, չունենալ կառավարության օրինակ հրաժարական պահանջող խորհրդարանական ուժ, այլ նորից այդպես, ինչպես 15-ին է եղել, ակնարկել, որ ավելի լավ է լեզու գտնենք իրայդ եւ այդպես կանք շարունակել։ Ես կարծում եմ, որ սա, եւ իմ գործընկերներն էլ վստահաբար կիսում են այս դիրքորոշումը, սա այնքան էլ ազնիվ դիրքորոշում չի, ազնիվ նախ մենք ինքներս մեր հետ, ազնիվ մեր հայտարարած արժեքների իմաստով կոնտեքստում եւ ազնիվ քաղաքացիների հետ մեր հարաբերությունների։ Պարոն Մարտիրոսյան, Հայաստանի պատգամավորները ըստ էության
Չգիտեմ, իմ ընկալումը հետևյալն է, բայց ես գուցե սխալվում եմ, որտեվ կրկին իրավական հարցի մասին է խոսքը։ Իմ ընկալումը հետևյալն է. ներկայացվել է գործ, որը ներկայացան փուլում հասկացել են, որ այնքան էլ հիմնավոր չի։ Գուցե այլ մեկնաբանություններ եւս կյանքի իրավունք ունենան։ Վարչապետն է խնդրել, պարոն Միրզան, վարչապետը կարող է ճնշում գործադրել կամ Արգելի վայ, խնդրում եմ ձեր հարցը ուղղեք բան Դավթյան։ Ես այդ process-ի մասին տեղեկություն չեմ կարող ունենալ, ես այդ օրը բանտում եի, ճիշտն ասած, այսինքն ձերբակալվածների հետ պահպանման ժամանակով վայրում եի։ Հնարավոր է ասել, որ Նիկոլ Փաշինյանը անօրինական ճանապարհով է վարչապետ ընտրել, որովհետև Կաշարքի եղանակով եկած քուժն է իրեն ընտրել վարչապետ։ Նայեք, ուրեմն Նիկոլ Փաշինյանը վարչապետ է ընտրվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների լուրջ և չափազանց ակնհայտ պահանջի հետևանքով, կարծում եմ, որևէ մեկը սա չի վիճարկում, ազգային ժողովը, այո, ֆորմալ քվեարկություն արել է, և անկախ նրանից քվեարկողը որևէ այլ դրվագում, օրվա որևէ այլ պահի, որևէ այլ հարցում իրեն ոնց է դրսևորել, այդ քվեարկությունը, ասենք, չգիտեմ, կարծում եմ մի քիչ դուրս է, պատճառը հետևանքային կապ այդտեղ չկա։ Անօրինական նշանակում է, որ վարչապետի ինտուիցիոնն էր անօրինական։ Չի, սենց ասեմ, չի նշանակում։ Պատճառը հետևանքային կապերի այնտեղ լուրջ շղթա կա, որը դուք բաց եք թողում կամ այդպես եք ընկալում, չգիտեմ։ Հասկացա, բայց ի՞նչ կապ ունի, եթե ես քվեարկում եմ այս X օրենքով եւ երեկոյան ես այլ հարցում ի՞նչ կանեմ, էլի։ Քվեարկությունը հոգուտ Նիկոլ Փաշինյանի, կապ չունի նրա հետ, թե այդ ուժը այլ հարցերում իրան ոնց է դրսևորը։ Ասում ենք, որ անօրինական ճանապարհ է։ Կնենեք, չեմ տեսնում այն կապը, որը դուք եք տեսնում։ Մենք կարող ենք առանձին շարունակել այս թեմայի հետ։ Խորհրդարան մտնելը անօրինական։ Ես անկի Ես չեմ տեսնում այն կապը, որը դուք պնդում եք, որ կա։ Մենք չտեսանք շահագրգի քննարկում իմ քայլի պատգամավորների կողմից այս, ուրեմն, դատախազ երբ որ ներկայացրեց մի շնորհություն։ Քիչ են եղել դեպքեր, որ այս ազգային ժողովում անձեռնմխելիությունից զրկել են պատգամավորների, հա, ամեն դեպքում ձեր գործընկերոջ մասին էր խոսքը, ինչու ձեր կողմից չտեսանք, ձեր ուրեմն կուսակցության, ձեր ֆրակցիայի ներկայացուցիչների կողմից հարցեր շատ շահագրգիռ քննարկում, որտիսի իրենք են ամբողջովին, այսպես ասած, այն կարծիքով ճիշտ է դատախազը, հա, որտեղ ձեր գործընկերոջն է եւ խորհրդարանին է վերաբերվում սա։ Կարծում եմ, ձեր հարցի պատասխանը պետք է փնտրել իմ ելույթում եւ կրկին քաղաքական ու իրավական գործընթացները տարանջատելու ճանապարհով։ Ես թվում է բանալին է տեղը։ Բրիֆինգներ էին տալիս, մեկնաբանություններ էին անում միջանցքներում։ Ինչու հիմա առաջարկում եմ պատգամավորներին։ Պարոն Միրզան, ձեզ անձամբ գլխավոր դատախազը համոզեց, որ պետք է քրեական հետապնդի իրականացվի Տարուկյանի նկատմամբ։ Ըստ էության, գլխավոր դատախազն ի՞նչ ասեց։ Ասեց կան հայտարարում էր, որ դա անհիմն է։ Ըստ էության, գլխավոր դատախազն ի՞նչ ասեց։ Ասեց, որ կան լուրջ հիմքեր պնդելու, որ մենք պիտի իրականացնենք, իրարենք այսինչ սանկցիա։ Այս քանի մեջ ես որևէ կասկածելու հիմք չտեսա։ Թե հետո այդ մեղադրանքները, այդ կասկածները հիմնավոր կլինեն, թե չէ, գիտեք, դա էլ վերապահված է, դա որոշումն է, վերապահված է դատարանին։ Եկեք ես ինձ կամ որևէ պատգամավոր ինքն իրեն չվերապահի ոչ դատախազի, ոչ փաստաբանի, ոչ էլ դատարանի գործառույթներ եւ իրավասություններ։ Հա։ Պարոն Միրզոյի իրակյորը Գագիկ Սարուկյանը հայտարարել է, որ այս ընթացքում էլ իրեն առաջարկներ են եղել իշխանության կողմից, սակայն ինքը ոչինչ չի պատրաստվում ընդունել, որովհետև ոչինչի կարիք չունի։ Ինչ առաջարկ։ Իրականում ի՞նչ առաջարկությունների մասին էր այդ օր ակնարկում։ Ես չէ, բայց դուք եք հարցը տալի, գուցե դուք եք տեղյակ։ Մենք հարցրեցինք ինքը եւս որևէ պատասխան չտվեց, միայն ասաց, որ բոլոր առաջարկությունները իր համար անընդունելի։ Դե բա եթե ինքն էլ չգիտի ինչ առաջարկ, ես ի՞նչ ասեմ։ Իշխանությունից են եղել առաջարկ։ Ժորժան, այս կես ժամը ես ասում եմ այն մասին, որ շանտաժի եւ կուլիսային պայմանավորվածություն եւ կոմպրոմատներ ունենալով ընդդիմադիրներին կոնկրետ վարքագից ստիպելու ճանապարհը մերը չի եւ մենք երբեք ոչ մի գնով չենք գնալու այդ ուղությամբ, դուք նորից այդ հարցն եք տալիս, շնորհակալություն, ցտեսություն։